ուզում եմ ներկայացնել մեր գործընկերներին, մասնավորապես պարոն Պետրոս Պետոյանին, ով նշանակվել է կենտրոն վարչական շրջանի ղեկավար, շնորհավորում եմ պարոն Պետոյան։ Պարոն Սամվել Ղուկասյանին ծանոթ եք, կարծում եմ, պարոն Ղուկասյանը նշանակվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության հետի ժամանակավոր պաշտոնակատար, շնորհավորում եմ պարոն Ղուկասյան։ Տիգին Անետա Բաբայանին, ում նույնպես ճանաչում եք, ով նշանակվել է Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ հողակի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, շնորհավորում եմ և հաջողություններ մաղթում, և պարոն Արման Տեր Թովմասյանին, ով նշանակվել է Երևանի կենդանական այգի հողակի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, շնորհավորում եմ պարոն Տեր Թովմասյան,